Բարի երեկո, դուք դիտում եք Ամեկ+-ի IP Plus հաղորդումը։ Սկզբից օրվա ամփոփումը 120 վայրկյանում։ Վիվասել MTS-ը չի կարող վերացնել roaming-ը լղը տարածքում, հայտարարում է ընկերության տնօրեն Ռալֆ Իրիկյանը։ 2005-ի սկիզբը եւ երբ մենք անդամակցեցինք այդ կազմակերպության, ինքը ասեց. «Հանկարծ չիմանանք, որ դուք գործունեություն եք իրականացնում Արցախի տարածքի վրա, մենք ձեզ կզորկենք»։ Դերևս պարզ չէ, արդյոք Արաբուդաղանը կպահանջի բարոյական վնասի փոխհատուցում Սյունիքի մարսպետի մեքենայի վրա կրակելու գործող 11 ամիս անհիմն բանտում անցկացնելու համար։ Փաստաբան Հայկ Ալումյանը նշում է. Քնչական մարմինը ինքը իր սխալը ուղեց եւ ես դա ողջունում եմ։ Հայաստանի համար լուրջ խնդիր է հանքարդյունաբերությունը։ Էկոլոգիական աշխարհայացք եւ կանաչ տնտեսություն հանուն կայուն զարգացման խորագրով գիտաժողովի ժամանակ նշել է բնապահպան Կարինե Դանիելյանը։ Շատ վտանգավոր է երկրի համար, ուղղակի թունավորում ենք ամբողջ Հայաստանը։ Երիտասարդական պալատի տեղում ավազի հանքը դեռ կմնա։ Ըստ քանդած կառույցի հեղինակ Հրաչ Պողոսյանի, մրցույթում հաղթած ճապոնացի ճարտարապետը գումարը չստանալու պատճառով հեռացել է, իսկ այդ տարածքի գնորդը սնանկացել։ Չկա ոչ նախագիծ կա, ոչ նախագծող կա, ոչ էլ կառուցապատող կա։ Եվ տենց անորոշ մնացել է։ Գյումրիում տեղի ունեցել քննարկում կապված արագաչափերի տեղադրման հետ։ Ավտովթարների թվի ավելացման պայմանավորված տեսախցիկների եւ արագաչափերի տեղադրման առաջարկը եղել հենց Գյումրիից։ Հիմնականում երթուղայինների վարորդների եւ տաքսի մեքենաների վարորդների շրջանում անպատժելիությունը այնքան է աճել, որ խաշմերուկներում կարմիր լուսացույցի տակ ոչ մեկը չի կանգնում, փոցգծերը հատում են։ Ոսկե ծիրան կինոփառատոնը կանցկացվի հուլիսի 10-ից 17-ը։ Փառատոնի հիմնադիր տնօրեն Հարություն Խաչատրյանը չի ասում, թե որ հայտնի դերասանն է գալու Հայաստան, բայց չի թաքցնում։ Շատ մեծ գումարներ է անիմաստ ծախսվում եւ ինձ համար ավելի լավ է մեկ ռեժիսոր կանչել եւ 5 հատ ֆիլմ։ Ռուսաստանի Դաշնության Պաշտպանության նախարար Սերգեյ Շոյգուն հանդիպել է իր ադրբեջանցի գործընկեր Զաքիր Հասանովի հետ։ Հանդիպման ընթացքում կողմերը քննարկել են ռուս-ադրբեջանական ռազմական համագործակցությունը։ Արտահայտվելով թեմայի վերաբերյալ Շոյգուն ասել է. «Ինչպես մեր պետությունների միջև այլ համագործակցությունները, ռազմական համագործակցությունը նույնպես ռազմավարական բնույթ է կրում։ Եթե խոսենք 2016 թվականի համագործակցության ծրագրի մասին, պետք է արձանագրենք, որ այն բավականին հագեցած է։ Ես կարծում եմ, որ այն աճի և զարգացման ներուժ ունի», ասել է Շոյգուն։ Վրաստանի վարչապետ Գյորգի Կվիրիկաշվիլին երկօրյա պաշտոնական այցով մեկնում է Գերմանիա։ Նախատեսված է, որ Վրաստանի վարչապետի Գերմանիա կատարելիք այցի ընթացքում կողմերը կքննարկեն Վրաստանի եւ Եվրամիության համագործակցության վերաբերող մի շարք հարցեր։ Ուշագրավ է, որ Վրաստանի իշխանությունները հույս ունեին, որ արդեն ամռանը Եվրամիությունը պետք է առանց վիզայի ռեժիմ սահմաներ Եվրոպա մեկնել ցանկացող Վրաստանի քաղաքացիների համար։ Բայց այս գործընթացը տապալվեց վերջին պահին Գերմանիայի եւ Ֆրանսիայի դիրքորոշման պատճառով։ Դորտմունդի Բորուսիայի կիսապաշտպան Հենրիխ Մխիթարյանը ցանկանում է իր կարիերան շարունակել անգլիական Մանչեսթեր Յունայթեդում։ Այս մասին հայտարարել է ֆուտբոլի Հայաստանի հավաքականի ավագի գործակալ Մինո Ռայոլան։ Բորուսիայի ղեկավարները խոստացել էին, որ այս ամռանը կվաճառեն Մխիթարյանին, սակայն վախեցան սեփական երկրպագուներից և ցանկանում են հարցը հետաձգել մեկ տարով։ Օրվա լրահոսը։ Վարդան Այվազյանը զարմացած է հարկային նոր օրենքի հանդեպ պատգամավորների աղմկոտ հակազդեցությունից։ Ես չեմ տեսել առաջարկությունների մեծ փաթեթ, որը եղել է նախքան սկզբնական և օրենսդրական փաթեթը մեր մոտ եղել է մոտավորապես 1 ամիս ու կես։ Դիցուք պատգամավոր Վահեն Ֆիաջյանը այս օրինագծի առիթով Վարդան Այվազյանին ասաց. «Այդքան մեծ քիթ ունեք, բայց կտածակ չունեք», այնուհետև Ֆիաջյանը բարոյականությունից զուրկ էր անվանել պարոն Այվազյանին, երբ վերջինս ԲՀԿ-ական պատգամավորին անվանել էր ջերմոցի վարունգ։ Բարոյական օրենքներից խոսում են ես դրանից զուգ մարդ։ Պարոն Այվազյանին այլևս կանգնեցնել հնարավոր չէր։ Հանրապետականը հիշեց նաև, որ Վահեն Ֆիաջյանը տղամարդ լինելու առիթ ուներ, երբ ԲՀԿ-ն արմատական ընդդիմություն էր։ Ոմանց համար հետաքրքիր է պորտից ներքև գործողություններ, էլի հարվածել խաղալ։ Նույն օրինագծի առիթով ժողովրդին փողոցանելու պատգամավոր Էդմոն Մարուկյանի սպառնալիքներին պարոն Այվազյանը նույն կերպ չի պատասխանի։ Ես չունեմ Վանգայի տեսլական եւ
Edmond Marukyan օրինագծի այսօրվա առաջին ընթերցումով ընդունվելուց հետո հիշեցնում է, որ ժողովրդին փողոցանելու իր հայտարարությունն ուժի մեջ է, բայց աշնան է, եթե օրինագծը նույն տեսքով ընդունվի երկրորդ ընթերցմամբ։ Հիմա դա կարող է լինել միտինգների տեսքով, ցույցերի տեսքով։ Փողոց դուրս եկողների թիվը նվազագույնը 15,000 է, իշխանությունները դեռևս որևէ կերպ չեն արձագանքել պարոն Մարուկյանի սպառնալիքին, վերջինս չի բացառում, որ ամբողջ ընդդիմությունը միանա փողոցային պայքարին, օրինագծն այս տեսքով չպետք է ընդունվի։ Քննարկելու բան չկա։ 2015-ին կառավարությունն ալբաներ խոստանում խորհրդարանին հարկերի իջեցում, այսօր լրիվ այլ փաստաթուղթ է բերել, մարդիկ ուղղակի բյուջեն լցնելու պլան ունեն։ Ինչ որ 54 միլիարդ դրամի պակասուրտի մասին էր խոսում պետքի ներկայացուցիչը։ Էդմոն Մարուկյանը խոստանում է միջի խավի շահերը ներկայացնել մինչև վերջ, եթե ոչ իրենք ապայելով։ Ընդդիմադիր պատգամավոր Հայկ Խանումյանի նկատմամբ բռնությունը վտանգներ է ծնում Արցախի համար։ Թերորը, ձեզգրդուկը, որին վարժվել ենք ինչ որ դեղ Հայաստանի Հանրապետությունում, մտնում է Արցախի կյանք, և ես կարծում եմ, որ սա շատ վտանգավոր է։ Հաշվի առնելով նախադեպերը, Ռաֆի Հովանիսյանը ամբողջովին վստահ չէ, որ այս գործը օբյեկտիվ բացահայտում կունենա, թեպետ որ գործով կա երկու կալանավորված։ Քաղաքական նոխազների, սլակավարների ավանդույթ կա իհարկե հայերենի երկրում, և չի կարելի բացառել, որ երբեք կամ քոնե քանի թեր չկա իշխանության փոփոխություն, չենք իմանա իսկական պատվիրատուների։ Նա պատահական չի համարում հենց Հայկ Խանումյանի նկատմամբ բռնությունը։ Հայկ Խանումյանը ներգրավվում է ոչ թե փոքրամասնություն ազգային ժողովում Արցախի, այլ հայ ժողովրդի մեծամասնության տեսակետով, որ պատասխանատվություն պետք է գրեն այն իշխանությունները, որ թույլ տվեցին ոչ միայն այդ տարածքային և մարդկային գորուստները, այլ այն մարդիկ, թեկուզ իշխանավոր, որոնք հարձակում են գազմագերպել Հայկ Խանումյանի նկատմամբ։ Իսկ պաշտպանության բանակի նախկին հրամանատար Սամվել Բաբայանի վերադարձը Ռաֆի Հովանիսյանը Ռոբերտ Քոչարյանի նախագիծ չի համարում։ Ես որևէ հիմք չունեմ ասելու այլ բան, քան գեներալ Բաբայանը իրացրել իր բնական իրավունքը տարիներ անց վերադառնալ հայրենիք և օգտակար լինել։ Անդրադառնալով հակաօթային պաշտպանության միավորված տարածաշրջանային համակարգ ստեղծելու վերաբերյալ համաձայնագրին, ժառանգության առաջնորդը դա համարեց Ռուսաստանին Հայաստանի ինքնիշխանության զիջման հերթական նշան։ Մենք կփաստենք մեր հերթական անգամ մեր ենթակա գուբերնիա լինելը։ Ժառանգության առաջնորդը չի կասկածում, որ ազգային ժողովը այդ համաձայնագիրը կվավերացնի։ Էլեկտրաէներգիայի սակագինը կարող է նվազել 2.58 դրամով, նման եզրակացությանը եկել հանրային ծառայությունները կարգավորող հանձնաժողովի աշխատակազմը, իրականացնելով էլեկտրաէներգետիկական համակարգի սակագների վերաբերյալ հաշվարկներ։ Դա այն առավելագույն հնարավոր գինը, որ մենք այսօր տեսնում ենք, որ հնարավոր է նվազեցնել 5 դրամ սակագինի նվազեցմանը բերել բաշխման ցանցերում հասույթի կրճատումը, իսկ էլեկտրաէներգիայի արտադրության և ծառայության մատուցողների մասով ունենք հասույթ ավելացման խնդիր, 2.7 դրամը գնահատվել ընդհանուր ազդեցություն, տարբերությունը այդ 2 թվի 2.58 դրամ կնվազեց։ Նախորդ տարի էլեկտրաէներգիայի սակագինը թանկացավ 6.93 դրամով, սակագնում հաշվի էին առնվել նաև Հայաստանի էլեկտրական ցանցերի ժամկետն անց պարտքերը 23.4 միլիարդ դրամ, 1 տարվա ընթացքում այս պարտքերը մարվել են։ Մենք բոլոր կայանների հետ ունենք համապատասխան մարման գրաֆիկը և այդ համաձայն մարման գրաֆիկի մենք ունենք, և օգոստոսի 1-ի դրությամբ ժամկետած պարտքեր մենք դեռ չենք ունենա։ Էլեկտրաէներգետիկական համակարգի սակագների վերաբերյալ քննարկմանը հրավիրվել էին նաև հասարակական կազմակերպություններ, մասնակցում էր միայն մեկը, որի ներկայացուցիչն էլ չնայած 2.58 դրամով էժանացումը քիչ է համարում, բայց կարծում է, որ Հայաստանի էլեկտրական ցանցերի նոր տնօրենը շատ բան կփոխի։ Ես այսօր ուզում եմ բնակչին ասեմ, որ այս 2.58-ը վերջը չի։ Սպասեք ավելի լավ բաների, որտեղ այդ մարդը չի ուզում ինքը իրանից գողանա։ Հանրային ծառայությունները կարգավորող հանձնաժողովում հրավիրված քննարկման հիմնական մասը փակ էր լրատվամիջոցների համար, էլեկտրաէներգիայի նոր սակագինը հանձնաժողովը ամենայն հավանականությամբ կհրապարակի հաջորդ շաբաթվա ընթացքում։
Լրատվական արցանց դաշտը կարգավորելու 15 լրատվամիջոցների կոչը չի կարող ազատ խոսքը սահմանափակելու պատճառ դառնալ։ Նախաձեռնության հեղինակների խոսքով իրենք պարզապես հավասար պայմաններ են պահանջում բոլոր ԶԼՄ-ների համար։ Մենք ներքո ստորագրալներս չպետք է հարկեր վճարենք, իսկ ամ պրոդուկտ ստեղծենք, աշխատակիցներ պահենք, խմբագրակազմ ունենանք, այն ամբողջը անենք, ինչ որ հայտնվեն, այսպես ասած, պորտաբույծներ դաշտում, եւ առանց բանի որևէ ջանք գործադրելու, հա, կարողանան գողանալով եւ այլն ինչ որ ձևերով ինքնահաստատվել։ Լրատվամիջոց պետք է համարվի կայքը, որն ունի հասցե, թողարկման պատասխանատու եւ խմբագրակազմ։ Այս պահանջից բացի հայտարարության հեղինակները պետական կառույցներից հավասար հարկային պայմաններ են ակնկալում բոլոր լրատվամիջոցների համար։ Նախաձեռնությունը, սակայն, ոչ բոլոր ԶԼՄ-ներն են ողջունում Սիվիլնեթի սյունակագիր Արմեն Գրիգորյանի կարծիքով, հարկային մարմինների հնարավոր ակտիվացումը կարող է վտանգավոր լինել խոսքի ազատության համար։ Ամենակոռումպացված մարմիններից մեկը բերվում է մի դաշտ, մի, այսպես ասած, չագիտեմ, որ ասած, հաշիվներ մաքրելու մի դաշտ, որտեղ ինքը ամենակոռումպացվածն է, ամենամեծ հնարավորություն ունի ազդել։ Խոսքի ազատությունը կամ բացարձակ արժեքը փնթի գողացված ապօրին անօրինական նյութը չի։ Հարցի լուծումը պետք է փնտրել ոչ միայն իրավական հարթությունում։ Եթե հանրությունը սկսի հասկանալ, որ ինքը, եթե կարդա Սիվիլ, ինքը դրանով ոչ միայն իր ուղեղն է աղտոտում, այլ նաև վտանգում է խոսքի ազատությունը, որովհետև փաստացի փող է գողանում նորմալ լրատվամիջոցներից, որոնք աշխատում են մեզ իրազեկելու, այդքան քրտինք են տապում, այստեղ կարելի է ինչ-որ բան անել։ 15 լրատվամիջոցների խմբագիրների առաջարկին ընդդիմացողները խոցելի առաջարկ են համարում առաջարկված կանոններին չհետևող ԶԼՄ-ներին պետական կառույցների աշխատանքը լուսաբանելու համար հավատարմագրեր չտրամադրելը։ Ըստ նրանց, դա իշխանություններին հավելյալ հնարավորություն կտա սահմանափակելու խոսքի ազատությունը։ Նոր Հայաստան Հանրային Փրկության ճակատի անդամ Հակոբ Նազարի Դեխնավին Արաբգիր և Քանաքեռ Զեյթուն վարչական շրջանների ընդհանուր իրավասության դատանում հրաժարվեց Հանրային Պաշտպանի ծառայությունից, պատճառաբանությամբ, թե չի կարողացել հանդիպել պաշտպան Վահե Մակյանի հետ։ Ես չեմ կարողացել անգամ հեռախոսազանգերով իրեն գտնել։ Հետևաբար դիմել եմ իրենց կազմակերպությանը և որպեսզի հետ վերցնեմ հաստատությունները, ինքնուրույն աշխատելու ինչ պաշտպանելու նպատակով ինքնուրույն աշխատելու համար։ Այդ ամբողջը սուտ է հարգելի դատարան, կան համապատասխան զանգերը, որոնք գրանցված են, շուրջ 10-15 զանգ է, կա Հանրային Պաշտպանի գրասենյակում տեսանկարահանող սարք, որը ֆիքսում է, որ մենք իմ նշած օրը մտնում ենք համապատասխան սենյակ և քննարկում ենք մեր գործը։ Բացի այդ, կա նաև Մատյան, որտեղ գրանցման երկնումուտքը երևում է։ Այնուամենայնիվ պաշտպանը հրաժարվեց Հակոբ Նազարի Դեխնավիին ծառայություններ մատուցելուց և հեռացավ։ Դատական նիստը հետաձգվեց մինչև հուլիսի 6-ը, որպեսզի գործում ներգրավի նոր պաշտպան։ Հակոբ Նազարի Դեխնավին մեղադրվում է Սահմանադրական Հանրաքվեի հանձնաժողովի աշխատանքը խոչընդոտելու համար։ Վերջինս չի ընդունում մեղադրանքը, պնդելով, որ Հանրաքվեի օրը դեկտեմբերի 6-ին 4/1 ընտրական տեղամասում բարձրաձայնել է խախտումների մասին, միևնույն ժամանակ տեղյակ պահել հանձնաժողովի նախագահ Արմեն Ազոյանին։ Նա նորից սկսեց գործել ու ինձ ապտակեց Ազոյանը, ապտակելու փաստը անմիջապես նկարանեց Ռոմիկը։ Տեսախցիկը, սակայն, որոշ ժամանակ անց նրա խոսքերով անհետացել է։ Տեխնավին համոզված է, ինքն այսօր ոչ թե անվաստանյալ, այլ տուժող պետք է լիներ դատարանում։ Այսօր Հայաստանի պետական խորհրդանիշների օրն է, հաճախ է խոսվում դրանք փոխելու մասին, սակայն այնքան էլ հասկանալի չէ, մեր պետական խորհրդանիշները խնդիր ունեն, թե մեր պետությունը և ինչպես է առաջինը պայմանավորում երկրորդը։ Համենայն դեպս մեր համակարգակցիները վերապահումներ ունեն օրհներգի և զինանշանի հետ կապված, ոմանք էլ չեն խորացել դրանց բովանդակության մեջ։ Օրվա գլխավոր թեման։ Ազատ անկախ որապելես տեղեր։ Յուրորդիկը արդկանչում է ազատ անկախ Հայաստան։ Այս քառատողից հետո մեր համակարգակցիները Հայաստանի Հանրապետության պետական օրհներգը չեն մտաբերում։ Չեմ հիշում։ Չէ, հաստատ չեմ հիշում։ 1.5 դարի առաջ Միքայել Նալբանդյանի հեղինակած իտալացի աղջիկա երգը 1918 թվականին դարձավ Հայաստանի առաջին, իսկ 1991-ի հուլիսի 1-ին երրորդ հանրապետության օրհներգը։ Այն փոփոխություն կրեց միայն վերնագրի առումով վերանվանվելով «Մեր հայրենիք»։ Այսօր ազգային խորհրդանիշների օրը քաղաքացիների մեծ մասը նշում է, դրոշը հաջողված է, իսկ օրհներգի և զինանշանի վերաբերյալ կարծիքները հակասական են։ Զինանշանի մասին կասեի, առաջ բաներ, մեր Արարատ լեռը
կոմունիստների ժամանակ, ճիշտ ասած, լավ երևում էր, բայց հիմա ոնց որ չերեմ, կուզենա ինչ որ դա ավելի արտահայտիչ լիներ։ Զինա շատ լավն է, բայց օրներկը մի քիչ շատ տխուր է։ Շատ լավ օրներկ ունենք մենք։ Միշտ լացում ենք օրներկն էլ ոնց որ լացեն։ Կուզեի որ մի քիչ ավելի աշխուժ, ավելի եսի խրոխտ ինչ որ մի բան։ Լավն է մեր օրներկը, հիմիկվա չեմ ուզում որ փոխվի։ Լավ է, մի քիչ էս շատ է, բանը մելամաղծոտ։ Կամերային երաժշտության ազգային կենտրոնի տնօրենը չի դադարում հիանալ կոմպոզիտոր Արամ Խաչատրյանի երաժշտությամբ։ Խորհրդային Հայաստանի երբեմնի օրհներգը նրա համոզմամբ պետք է վերականգնել։ Գրված է դասական օրհներգի բոլոր կանոններով, և Արամ Խաչատրյանը մրցակցությունից դուրս է, ենթադրվում է, որ առանց մրցույթի պիտի ճանաչվի Արամ Խաչատրյանի հիմնը։ Պարոն Հովեյանը հիշեցնում է բազմաթիվ մրցույթներ ու քննարկումներ եղան այս թեմայով, սակայն այդպես էլ փոփոխություն չկատարվեց։ Որպեսզի այս մեր ժամանակակից լավագույն կոմպոզիտորներից ոչ ոքի չնեղացնեն, թողել են ներկայիս հիմնը։ Թեև երկրում սոցիալական բազմաթիվ խնդիրներ կան, սակայն նա կարծում է, որ օրհներգը պակաս կարևոր չէ և պետք է այն փոխել, որպեսզի ընդունելի լինի բոլորի համար, իսկ իր տեսակետը միանշանակ է։ Հույս ունեմ, որ մեր ժամանակակից կոմպոզիտորները ուշք գտնեն իրենց մեջ, մի կողմ դնելու իրենց բոլոր ամբիցիաները և ընկալելու, որ Արամ Խաչատրյանով ճանաչում են Հայաստանի Հանրապետությունը։ Իհարկե, իտալացի աղջկա երգը, որը ներկայիս պետության հիմնադիրները ընտրել էին որպես կամուրջ, որը պետք է կապի առաջին և երրորդ հանրապետությունները, բանաստեղծական և մանավանդ երաժշտական առումով գլուխ գործոս չէ, բայց ով ասաց, որ օրներկը պետք է գլուխ գործոս լինի։ Դա խորհրդանիշ է, որով ճանաչում են երկիրը։ Միացյալ Նահանգների հիմնը նույնպես գլուխ գործոս չէ, բայց դրան հզորություն և թափ է տալիս այն երկիրը, որը այդ օրներկը խորհրդանշում է, և ոչ թե հակառակը։ Խորհրդային Հայաստանի օրներկի երաժշտությունը, որը գրել է Արամ Խաչատրյանը և որտեղ նա օգտագործել է մեր հոգևոր երաժշտության տարերը, իր գեղարվեստական արժանակներով իհարկե շատ բարձր է, բայց եթե անգամ Սարմենի խոսքերը փոխարինվեն այլ տեքստով, միևնույն է, այն խորհրդանշելու է բոլորովին այլ դարաշրջան, որի նկատմամբ կա ընդունենք հասարակության մի մասի որոշակի կարոտախտ, բայց արդյոք 25-30 տարի առաջ ծնված մեր համակաղաքացիները ունեն նույն զգացմունքները, այդ հարցին կդժվարանան պատասխանել։ Մարտիրոս Սարյանի հեղինակած Խորհրդային Հայաստանի զինանշանը նույնպես իմ կարծիքով շատ ավելի խորը ասելիք ունի, քան կենթանիներով և թրջուններով գեր բնակեցված ներկայիս զինանշանը։ Բայց այստեղ էլ հավանաբար շտապողականությունը կխանգարի նաև այն պատճառով, որ պետական խորհրդանիշները փոխելը բացի ամեն ինչից թանկ հաճույք է։ Լավ է, որ մեր երագույնի հանդեպ ոչ ոք դժգոհություն չունի։ Ամեկ լուսի զրուցակից ներ ռեժիսոր Ռուբեն Բաբայանը։ Պարոն Բաբայան, փոխել թե չփոխել մեր խորհրդանիշները։ Ըստիս չփոխել, ավելի ճիշտ է փոխել մեր կյանքը։ Մեր կյանքը եթե փոխվի, դառնա ավելի հետաքրքիր, ավելի բարեկեցիկ, ավելի հարուստ, բոլորի մասներով։ Մենք չենք զբաղվի, կարծում եմ, նման թեմաներով, փոխել, չփոխել, դրոշը, զինանշանը կամ օրհներգը։ Այսինքն մեր կյանքը առանց դա հետաքրքիր է, պետք է ասել, հետաքրքրության առումով բողոքելու տեղ կարծես թե չունենք։ Ես ուրիշ հետաքրքրություն նկատում եմ, հետաքրքրություն, որը ունի ելք դեպի ապագա, զարգացում։ Երբ որ ամեն անգամ դու ինչ-որ նոր բան ես հասնում, այս հետաքրքրություն է, այլ ոչ թե ամեն անգամ մի նոր բան է ծագում աչքիդ առաջ, դա այդքան էլ հետաքրքրություն չի, դա ավելի շատ զարմանք է։ Խորհրդային Հայաստանի բոլոր դեպքերում և երաժշտությունը հիմնի և զինանշանը ավելի գեղարվեստական բարձր արժեք ունեն, կարելի է դրանք կիրառել, թե դրանք առաջացնելու են ինչ-որ տհաճ ասոցիացիաներ։ Կարծում եմ ասոցիացիաներ որոշակի չափով իհարկե առաջացնելու են, որտեղ դժվար է պատկերացնել զինանշանը, օրհներգը առանց որևէ կապի այն համակարգի հետ կամ այն երկրի հետ, որի ժամանակ իրենք ստեղծվել են։ Եվ դրանից բացի իմաստը չեմ տեսնում, որտեղ չեմ կարծում, որ զինանշանը կամ օրհներգը կամ դրոշը պետք է լինեն արվեստի գործեր, չկա նման խնդիր որևէ տեղ։ Ուրիշ բան է, եթե նրանք անգրագետ են արված, ասենք թե զինանշանը Գերալդիկայի տեսակետից կամ օրհներգը երաժշտական լաբի տեսակետից, այո, իհարկե փոփոխման կարիք կա, բայց գաղափարական
հիմք դնել տակը կամ բացառել, որ կբերի իր հետ որոշակի գաղափարական հիմք, կարծում եմ չի կարելի։ Այ, եկեք մտովի փորձանենք, հա, Միացյալ Նահանգների օրհներգը, Միացյալ Նահանգների դա չի, այլ մի հատ փոքր խեղճ երկրի, դա կանկալվեր որպես ինչ-որ վերամբարձ, հզոր եւ այլն։ Չէ, բացարձակապես, չնայած այնտեղ կար ամերիկյան հանճարեղ մի գրող, Կուրտ Վոնեգութ, որը ձեռք էր առնում Միացյալ Նահանգների հիմնը, ասելով, որ աշխարհում կա մոտ 200 երկիր, բայց ոչ մեկի օրհներգի չկա այդքան հարցական նշան, ինչքան Ամերիկայի օրհներգի։ Ռետորական հարցեր են։ Հարցեր են։ Միթե որևէ մեկը քեզ կխեղդի։ Եվ այլն, եւ այլն, մենք գիտենք այդ բոլոր բաները։ Չէ, չեմ կարծում։ Երբ մենք լսում ենք հիմնը եւ նա մեզ ոգևորում է, կամ տալիս է հնարավորություն հպարտանալ, որ մենք այս երկրի քաղաքացինք, մենք այդ հպարտությունը զգում ենք ոչ թե այն պատճառով, որ մենք այդ օրհներգը լսում ենք, այլ որովհետև մենք այդ երկրի քաղաքացինք, որը հասել է որոշակի հաջողություններ, լինի դա սպորտի արվեստում, գիտության, արվեստի եւ այլն տարբեր ասպարեզներում։ Ուրեմն ամենակարևորը բովանդակությունն է, կարծում եմ, որը տալիս է հպարտություն, այլ ոչ թե կոնկրետ ձևը, լինի դա օրհներգ, դրոշ կամ զինանշան։ Շնորհակալություն։ Իմ զրուցակիցներ ռեժիսոր Ռուբեն Բաբայանը։ ՕԵԿ-ական պատգամավոր Հովհաննես Մանուկյանը պատմում է մի գյուղապետի մասին, որն իրեն պատկերացնում է Ռոբինզոն առանց ուրբաթի, բայց պետք է հաշվի առնել, որ Դանիել Դեֆոյի ուրբաթը եւ հայտնի իտալական ֆիլմի ուրբաթը միանգամայն տարբեր էակներ են։ Դիտեք նաեւ մեր վերջին խոսքը, իսկ ես ձեզ հրաժեշտ եմ տալիս, մենք կանդիպենք վաղը։ Գյուղապետի հետ ծանոթացանք, ասեց, ծանոթանալուց հետո ներկայացավ որպես Ռոբինզոն։ Ասում է, ես Ռոբինզոն Կրուզոն եմ, մնացել եմ ես եւ իմ պեչադը։ Գոնա այդ կինոյի մեջ կար ուշպատ, այստեղ ուշպատը չեմ գտնում, ոչ ուշպատ կա, ոչ շապատ։ Ты меня любить, я тебя любить. Давай поставим здесь раскладушку. Люби, люби. А где ее взять? Впрочем, можно и так. Я люби. Иди сюда. Ты не так поняла. Иди сюда. Прошу тебя. Вернись, не улетай.